Հարգելի գործընկերներ, մի տեսակ հերթական անգամ նորից այս խոսակցությունը վերածվում է ընդդիմության օղորմաթասի եւ դա այդքան էլ հաճելի բան չէ, որքան էլ որ կարող են ոմանք մտածել, թե պիտի որ հաճելի լինի եւ ինչպես որ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը բոլոր հնարավոր առիթներով թողել են հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, փախել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև ունեցած պատասխանատվությունից, այսօր ահա նորից Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը իդեմս իրենց խորհրդարանական խմբակցության նորից թողեցին եւ փախան պատասխանատվությունից, փախան քաղաքացիների առջև ստանձնած պատասխանատվությունից, որովհետեւ ավելի քան 300,000 մարդ իրենց քվե է տվել եւ ուղարկել է այստեղ ոչ թե պարազիտանալու Հայաստանի Հանրապետության հարկատուների հաշվին, այլ գալու եւ այստեղ խոսելու, այստեղ ոչ միայն կտրիչ ելույթներ ունենալու, այլ նաեւ կարողանալու լսել այն ելույթները, որոնք հնչելու են ի պատասխան դրա։ 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ Հայաստան դաշինքի նախընտրական ցուցակում Քոչարյանների կոնցենտրացիան բավական մեծ էր եւ երբ որ տեղի ունեցավ ընտրությունները, նախ խիզախ Հայր Քոչարյանը, որը միշտ իրեն դիրքավորել էր որպես ուժեղ ղեկավար, բոլորը սպասում էինք, որ պիտի գա այստեղ, պիտի այստեղ նստի, պիտի առաջնորդի իր քաղաքական թիմը, պիտի գա ելույթ ունենա, պիտի գա եւ այդ ելույթները նաեւ պատասխան ելույթներ լսի։ Այսօր մենք կրծեր Քոչարյանի պահվածքը տեսնելով հասկացանք, որ եթե հանկարծ ավակ Քոչարյանը լիներ այստեղ, նույն բանն էր կատարվելու, ժողովուրդ։ Եվ ուղղակի դրա համար չի եկել, որովհետև ուրիշ որևէ բան, ուրիշ որևէ բացատրություն չկա, որովհետև ի վերջո տղամարդկությունը, այո, իրենց պատկերացրած տղամարդկությունը ոչ միայն խրոխտ բաներ ասելն է, այլ շատ հաճախ ավելի դժվար խրոխտ բաներ լսելն է, որը իրենք որևէ կերպ չեն կարողանում անել, եւ ինձ համար հոգեբանորեն շատ դժվար է ասել բան, եւ շատ բան ունեմ ասելու, որը հիմա ուղղակի չեմ կարողանում ասել, որովհետեւ չեմ կարող նայել նրանց աչքերին, որովհետեւ իսկապես դա մի տեսակ արդեն շատ է նմանվում գնացածների հետևից կամ լավը կամ ոչինչ տրամաբանությանը, բայց ես հույս ունեմ, որ մի օր իրենք այստեղ կլինեն եւ դրա մասին առիթ կլինի խոսելու։ Ասում է մեր հարստությունը ինչը որ ունենք, ամբողջը բան է, հիմնավորված է, փաստաթղթերով հիմնավորված է, հա փաստաթղթերով դոլարային միլիոնատեր են փաստաթղթերով, չնայած իրականում ոնց որ թե հարյուրավոր մուլտիմիլիոնատեր են։ Եվ ասում է դա փաստաթղթերով հիմնավորված է, այդ ոնց ախր էլի։ Որ ձեր երկուսի Զույգ Քոչարյանի համախառն ներքին ապուշությունը հնան ինտելեկտուալ գումարենք իրար, դուք սկի չեք կարա դրամային միլիոնատեր լինեք, ժողովուրդ, դուք նույնիսկ երբ որ ձեններդ կտրած է լինում, էլի տառասխալ եք անում, նույնիսկ երբ որ ուղղակի սուս եք մնում, դուք նույնիսկ քնած ժամանակ եք տառասխալ անում, դուք ոնց կարաք ասենք գաք ես երկրում պատերազմից հետո այդ իրավիճակում դառնաք դոլարային միլիոնատեր, մի հատ էլ գաք այստեղ եւ ասեք, որ բան փաստաթղթերով ամեն ինչ հիմնավորված է։ Եվ իրականությունը ո՞րն է այս վերջին մի քանի օրերի խորհրդարանական քննարկումների հիմնարար պատճառը հետևյալն է, որ ապօրինի գույքի բռնագանձման թափանիվը անշրջելիորեն առաջ է գնում, որ այս մարդիկ չեն կարողանալու անկաշկանդ որոճալ իրենց թալանածը, թույլ չենք տալու անկաշկանդ որոճալ ձեր թալանածը, ձեր երազանքը չի իրականանալու։ Եվ հենց դրա համար, կորցնելով նաև վերջին հույսը սահմանադրական դատարանում, տեսնելով, որ արդեն դատարաններ են մտնում կոնկրետ հայցադիմումներ, հասկանալով, որ գնացքը արդեն գնում այս մարդիկ իրենց քարոզչական եւ ոչ միայն քարոզչական մարտա գլխիկներին ուղարկում են այստեղ ակտիվանալու եւ վերջին մարտը մղելու համար։ Բայց ես նորից եմ ասում, որ այս process-ը անդառնալի է, այս process-ը շարունակվելու է եւ ժողովրդից թալանածը ամբողջությամբ վերադառնալու է։
Ես ուզում եմ նաև անդրադառնալ այն հարցին, որովհետև պիտի ոչ միայն այսօրվա իրենց վերջին ելույթին անդրադառնամ, դրանից առաջ այլ ելույթներ են եղել։ Ու այս քննարկման ժամանակ ես միևնույնն է չեմ շարունակում զարմանալ ընդդիմության ագրեսիվ արշավը կրթության նկատմամբ եւ կրթական ընդհանրապես քաղաքականության նկատմամբ եւ այդ քաղաքակրթական կոդը իրենց մեջ որ կա կրթությունից դիվահարվելու շատ իրականում եւ տարօրինակ է եւ տարօրինակ չի։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, որ դուք տարբեր անգամ նեղվում եք, նեղսրտում եք տարբեր բառերից, արտահայտություններից եւ այլն, որ ձեզ մասին ասում ենք։ Ես ուզում եմ այսօր մի հատ ուրիշ բանը ձեզ ասել, որ դուք իրականում դուք համբակ եք։ Համբակ։ Չշփոթել մյուս բառի հետ։ Հայերենում գոյություն ունի այդպիսի բառ, կոչվում է համբակ, նշանակում է տգետ, հիմար, տխմար, համբակամիտ, տկարամիտ։ Այս ամեն ինչը ձեր մասին է, ժողովուրդ։ Համ դուք այսօր քանի որ այն մյուս բառը քննարկվեց ավելի շատ, ընդամենը 1 տարի տարբերությամբ։ Ես ուզում եմ ասեմ, որ չէ կա մի շատ ավելի դիպուկ բառ է, որը ձեզ բնորոշում է։ Դուք համբակ եք, որովհետև միայն համբակը կարող է գալ եւ անընդհատ թիրախավորել կրթությունը։ Ո՞ց կարելի է այդպես բան անել ուղակի, ես չեմ հասկանում։ Բանը ասում է Արթուր Խաչատրյանն ասում է, պարոն Կոնջորյանը, որ մեզ ասում է բան, քաղաքական հայդուկ բան, նեղվել է այդ հայդուկից։ Ես բացատրել եմ, ես հիմնավորել եմ, թե խի եմ ձեզ ասում հայդուկ։ Եվ նորից կարող եմ ասել։ Հայդուկ ձեզ ասում եմ, որովհետև աշխարհի վերաբերյալ ձեր ընկալումները եւ հանրության այդ ընկալումները պարտադրելու տրամաբանությամբ դուք մնացել եք 19-րդ դարում։ Հայդուկների տրամաբանության մեջ դուք ես աշխարհը կամ չեք հասկանում, կամ հասկանալով այս ժողովրդին ուզում եք տանեք հերթական անգամ դնել զոհասեղանի վրա։ Լսեք, աշխարհում այսօր 8 միլիարդ մարդ կա։ Եվ ընդամենը 200 պետություն։ Մենք այդ 200 պետությունից մեկն ենք։ Լինելով ընդամենը, եթե հավատանք թվերին, 10 միլիոն ամբողջ աշխարհում։ Այսինքն մենք բնակչության թվով այդ 8 միլիարդի 1.100 քանի 1000-ականն ենք, բայց իրականում մենք այդ 200-ից մեկն ենք։ Դուք հասկանում եք։ Եվ դուք մտածում եք, որ աշխարհը, ժամանակակից աշխարհը պիտի թույլ տա մեզ այդ 8 միլիարդի մեջ ընդամենը 10 միլիոնից ունենալ միանգամից 2 պետություն այդ 200-ի մեջ։ Լավ, բա սա չհասկանալը քաղաքական հայդուկություն չի։ Բա համբակություն չի սա չհասկանալը։ Բա դուք չեք հասկանում, որ սա աշխարհը թույլ չի տալու ոչ մի դեպքում։ Աստծուց կրակ եք ուզում։ Բա 600 տարի չունենալ պետություն, այդ ընթացքում ջարդվել, այդ ընթացքում ցեղասպանվել, հետո գալ եւ ի վերջո ունենալ պետություն, ու միանգամից մի հատ բարձր նշաձող սահմանել, որ միանգամից 2 պետություն ունենալ 200-ի մեջ, բա դա քաղաքական հայդուկություն չի, բա դա համբակություն չի, բա ուրիշ ոնց կարելի է սա մեկնաբանել, որից դուք այսքան նեղվում եք։ Ես ուղղակի Ռոբերտ Քոչանին ինչ էլ ասենք, քիչ է ժողովուրդ, քաղաքականապես նկատի ունեմ։ Որովհետև Ռոբերտ Քոչյանը այն մարդն է, որ նախ հայտարարել է, որ Հայաստանը տեսնում է միութենական պետությունում, հետո հայտարարել է, որ Հայաստանն է սկսել պատերազմը։ Որևէ պետության ղեկավար նախկին պատմության մեջ դժվար է գտնել, որ սեփական պետության դեմ սենց ցուցմունք տա, որ պատրաստ լինի աճուրդի հանել սեփական պետության ինքնիշխանությունը ժողովրդին։ Եվ հետո հիմա գալիս են այդ մարդկանց ներկայացուցիչները ու ստեղ նենց ինքնաբավ հրճվանքով բաներ են խոսում, որ մտածում ես լավ, այս մարդիկ ընդհանրապես իրականության զգացում ունեն, թե չունեն։ Ես նորից եմ ասում, եւ մենք դեռ շատ անգամներ ենք խոսելու այս մասին, ապօրինի գույքի բռնագանձման process-ը անդառնալիորեն առաջ է գնալու։ Այս ընթացքում անընդհատ խոսակցություն լինելու է, եւ ես ուզում եմ էլի ասեմ, ժողովուրդ, այդ որ մեզ տարատեսակ քննադատությունները հերիքա ասում են հերիքա նախկիներից խոսակ, հերիքա նախկիներից խոսակ, հերիքա նախկիներից խոսակ։ Հնարավոր չի միաժամանակ ասել թալանացը հետ բերեք եւ ասել հերիքա նախկիներից խոսակ, որովհետեւ թալանացը նախկինների թալանացն է, ժողովուրդ ջան։ Եվ այդ նախկինները այսօր հելել են իրանց վերջին կռվին, որ այդ թալանացը պահեն։ Հետևաբար եթե մեզ ասում եք թալանացը հետ բերեք, դադարեցրեք ասեք նախկիներից մի խոսացեք։ Որովհետեւ դա դրա անբաժան process-ն է։ Եվ այդ նախկիները ներկաներ են, որոնք այս աթոռներին գալիս եւ նստում են։
եւ որոնք ունեն մանդատ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության 300,000 քաղաքացի իրենց այդ մանդատը տվել է, լավ է, վատ է, դա է։ Բայց բոլորը պատասխան են տալու եւ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության գործընթացը լինելու է անշրջելի եւ բոլորի դիվահար նոպաները որևէ հետևանք ու նշանակություն չեն ունենալու։ Եվ ես հույս ունեմ, որ իսկապես ընդդիմությունը իր մեջ խիզախություն կգտնի ինչ որ պահի վերադառնալու խորհրդարան եւ ընդհանրապես ցույց տալու իրենք ինչ արժեն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։